Եթերում լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Մինչ թողարկման հիմնական թեմաներին անցնելը նախ համառոտ։ Ամառային զորակոչի քրոնիկոնը Տաշիրցի երիտասարդները համալրում են հայկական բանակի շարքերը։ Համատեղ ջանքեր հանուն զարգացման լոռացի կանայք հմտանում են փոքր բիզնեսի հմտությունների մեջ։ Արևաշովցի Ծովինար և Ջանիբեկ Զունամալյանները ոսկե հարսանիքը տոնեցին իրենց 5 որդիների, 11 ծորների և բազում ծորների մասնակցությամբ։ Սատար հաշմանդամների հասարակական կազմակերպությունը սատարում է կարիքավորներին։ Սահմանային գոքարան 9 ընտանիք ունեցող գյուղը զարգացման լուրջ հնարավորություններ է ստանում։ Իսկ Մեծավանում ամեն ինչ անում են մշակութային կյանքը զարգացնելու համար և մեր համայնքային կյանք ավանդական էջը։ Ամառային զորակոչը շարունակվում է, մարզպետարանի ներկայացուցիչներն էլ շարունակում են ներկա գտնվել տարբեր զինկոմիսարիատներում զորակոչիկների հրաժեշտի արարողություններին։ Հուլիսի 21-ին Տաշիրի զինվորական կոմիսարիատի բակը մարդաշատ էր, հայոց ազգային բանակ ճանապարհվեցին Տաշիրի տարածաշրջանի նորակոչիկները։ Նրանց բարի ճանապարհ ու անփորձանք ծառայություն մաղթեցին մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանը և Լոռու մարզպետարանի զորահավաքային նախապատրաստության բաժնի պետ Սպարտակ Ղուբաթյանը։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի անունից ողջունում և բարեմաղթանքի ջերմ խոսքեր հղելով, նրանք բոլոր նորակոչիկներին առաջին անհրաժեշտության պարագաներ նվիրեցին։ 2014 թվականի օգոստոսի 1-ից Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիա հասարակական կազմակերպությունն իրականացնում է համատեղ ջանքեր հանուն զարգացման ծրագիրը, որն իրականացվում է ԱՄՆ պետ դեպարտամենտի և ԱՄՆ դեսպանատան ֆինանսավորմամբ։ Ծրագրի նպատակն է աջակցել Հայաստանում կինձեռներեցների ուսուցմանը, գյուղատնտեսական ապրանքների մշակման, ներդրումների ներգրավման և ինչու՞ չէ նաև արտահանման հարցերում։ Երեք օր շարունակ Թումանյանի տարածաշրջանի կանանց համար կազմակերպվել էին դասընթացներ, նպատակը ձեռներ կանանց հմտությունները զարգացնելն էր։ Համաշխարհային բանկի խմբի անդամ միջազգային ներդրումային միջավայրի բարեփոխումներ և խորհրդատվություն ագրոբիզնեսի ստանդարտների վերաբերյալ ծրագրի շրջանակում Թումանյանի տարածաշրջանի շուրջ 70 կինձեռներեցներ ստացան օգտակար գիտելիքներ ու խորհրդատվություն։ Արդեն 1 տարի է Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան Լոռու մարզի 6 համայնքներում Աղթալայում, Շամլուղում, Նեղոցում, Այրումում, Ջիլիզայում և Քարինջում իրականացնում է հատապտուղների ու խոտաբույսերի հավաքչության ծրագիր։ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան Լոռու մարզում իրականացնում է մի քանի ծրագրեր, որոնք ունեն ըստ էության միևնույն նպատակը՝ խրախուսել և նպաստել կանանց սոցիալ-տնտեսական զարգացմանը մարզում և համայնքներում։ Այս շղթայի մեջ մենք իրականացնում ենք դասընթաց այսօր, որը ուղղված է հիմնականում արտադրողներին կամ այն կանանց, Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի շահառուներին և գործընկերներին, ովքեր նախատեսում են արտադրություն հիմնել։ Դասընթացների մասնակիցներն ինչպես նշված, այնպես էլ այլ համայնքների կանայք են։ Մասնակից կանայք նշում են, որ կոնկրետ խոտաբույսերի ու հատապտուղների մշակման, պահպանման մասին գիտելիքները կնպաստեն իրենց փոքր բիզնեսի զարգացմանն ու ընդլայնմանը։ Դասընթացի թեման սննդի վերամշակումն է, արտադրման և անվտանգության նորմերի պահպանումը։ Խոտաբույսերը մենք կարայինք անտառից բերենք, բայց չլվանայինք, նոր չորացնենք։ Հիմա գիտենք, որ դրանք կարևոր են, պարտավոր ենք, որ լվանք, նոր չորացնենք։ Սառնարանային տնտեսություններում մենք հատապտուղները ոնց պետք է լվանանք, չորացնենք, հետո նոր սառեցնենք։ Դասընթացի մասնակիցների մի մասը արդեն իսկ փոքր արտադրություն ունեցող կանայք են, մի մասն էլ սկսնակներ են։ Մենք էլ նախատեսում ենք իրենց այդ առաջիկայում աջակցել։ Եվ այս դասընթացը կտա իրենց լրացուցիչ գիտելիքներ, թե ինչպես այն գործը, որ նոր են սկսելու կամ արդեն իսկ մեկնարկել է, առավել ճիշտ ձևով որոշակի ստանդարտների համապատասխանեցնելով արդեն առաջ տանել։ Արմենուհի Աղաբաբյանը ՀԵԿ-ի դրամաշնորհային ծրագրի մասնակիցներից է։ Ծրագրի դրամադրած միջոցներով էլ հիմնել է իր չորանոցը, կարծում է իր բիզնեսը եկամտաբեր կլինի։ Շուկան ուսումնասիրել եմ, մեր տարածաշրջանում ինձ թվում է ճիրը լավ էլ կիրացվի, որտեղ շուկայում բացակայում է որակյալ ճիր, իսկական անարատ, ասենք առանց քիմական բաղադրության, առանց հավելումների այդպիսի ճիր գրեթե չկա։ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի նախաձեռնությամբ շահառու համայնքներում նախատեսվում է չորանոցների ու հատապտուղների վերամշակման փոքր արտադրամասերի հիմնում։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։
Հուլիսի 23-ին Հայաստանի Հանրապետության կառավարությունը նիստին հավանություն է տվել տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանի կողմից ներկայացված մարզերի տնտեսական զարգացման ներուժի գնահատման մեթոդաբանությանը։ Հայաստանի Հանրապետության պետական հանրակրթական դպրոցների սեյսմիկ անվտանգության բարելավման 2015-2030 թվականների ծրագրին։ Ծրագրով խնդիր է դրված մինչև 2030 թվականը վերակառուցել հանրապետության շուրջ 350 շենքեր, ներուժի գնահատման մեթոդաբանության նպատակն է բացահայտել այն տարածքային միավորները, որոնց ռեսուրսային հնարավորություններն ավելի բարձր են, քան տնտեսական զարգացման մակարդակը, երկրում իրականացվող զարգացման ծրագրերն ուղղել տվյալ տարածաշրջաններ, այդ կերպ աջակցության ծրագրերը դարձնելով առավել հասցեական։ Նոր մեթոդաբանությունը նաև թույլ կտա ապահովել տարածքների սոցիալ-տնտեսական զարգացման մակարդակների տարբերության մեղմացում, առավել արդյունավետ օգտագործելով տնտեսական զարգացման ներուժը։ Եթերում Մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Յուրաքանչյուր տարի Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից պետական աջակցություն է ցուցաբերվում մարզերին մշակութային կյանքի համաչափ զարգացման նպատակով։ Մեր մարզի միջնաժամկետ ծրագրերից մեկով էլ ոսկե և ադամանդե հարսանիք տոնող ընտանիքներին Մարզպետարանի կողմից աջակցություն ցուցաբերվեց։ Նշենք, որ բոլոր համայնքներին Մարզպետարանի կողմից շրջաբերականներ են ուղարկվել նման ընտանիքների մասին տեղեկատվություն ստանալու նպատակով։ Լոռու մարզի Արևաշող համայնքում համատեղ ամուսնական կյանքի 50-ամյա հոբելյանական տարելիցի նվիրված ոսկե հարսանիքը տոնեցին Ծովինար և Ջանիբեկ Դունամալյաններն իրենց 5 որդիների, 11 թոռների և ծոռների, բարեկամների ու համագյուղացիների շրջապատում։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի անունից նորապսակներին շնորհավորեցին շնորհակալագիր ծաղիկներ ու դրամական պարգև հանձնեցին Լոռու մարզպետարանի կրթության մշակույթի և սպորտի վարչության մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը, բաժնի առաջատար մասնագետ Մհեր Մելիքյանը։ Անակնկալից հուզված ամուսիններն իրենց երախտագիտությունը հայտնեցին ջերմ վերաբերմունքի և ուշադրության համար։ Մարզպետի աջակցությամբ և մենք մասնակցեցինք մեր խմբով այդ հոբելյանական 50-ամյա ոսկե հարսանիքին և հանձնեցինք մարզպետի շնորհակալագիրը, շնորհավորագիրը և իհարկե դրամական պարգև, որը ևս նախատեսված է։ Լոռու մարզի տարբեր համայնքներում սատար հաշմանդամների հասարակական կազմակերպությունը հաշմանդամություն ունեցող անձանց բաշխել է տարատեսակ հենաշարժողական պարագաներ։ Սա պետական ծրագիր է, որից արդեն մոտ 300 լոռեցի հաշմանդամ է օգտվել։ Անահիտ Կարապետյանն է պատմում։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից հայտարարված պրոթեզաօրթոպեդիկ պարագաների պատրաստման և դրանց վերանորոգման գծով ծառայությունների մատուցման մրցույթի որակի բարելավման նպատակով սատար հաշմանդամների հասարակական կազմակերպությունը ձեռք է բերել իրավունք իրականացնելու օրթոպեդիկ պարագաների, մասնավորապես օրթոպեդիկ կոշիկների, ուղեկցող պարագաների, քայլակների և հենակների սեղմիրանների արտադրություն։ Սոցիալնախարարության պետական պատվերի բաշխում իրականացվեց նաև Լոռու մարզում։ Կազմակերպությունը եղել է մարզի բոլոր քաղաքային համայնքներում և նշյալ ծառայություններն իրականացրել։ Լոռու մարզում արդեն օրթոպեդիկ պարագաներ տրամադրվել են 200-ից ավելի հաշմանդամություն ունեցող անձանց, որից մոտ 150-ը Վանաձորում։ Արդեն երկրորդ անգամն ամենք Վանաձորում ենք, կոնկրետես քաղաքում, Լոռու բոլոր քաղաքներով անցել ենք, հա, պարագաների կարիք ունեցողներին իրենց բնակավայրերում, որ ավելի հեշտ լինի, ավելի մատչելի, որոշեցինք նման կերպ իրականացնել պարագաների բաշխումը։ Օրթոպեդիկ պարագաները պատրաստվում են օրգանիզմի համար անվտանգ, հիգենիկ և ֆիզիկական բոլոր պահանջները բավարարող նյութերով 5-10 օրվա ընթացքում։ Աշխատանքի լավագույն գնահատականը հաշմանդամություն ունեցող անձանց գոհունակությունն ու երախտիկն է, վստահեցնում են վերջիններս։ Ի դեպ, հասարակական կազմակերպության կողմից բարեգործական նախաձեռնություններ մարզում իրականացվել են քայլակների և սայլակների տրամադրմամբ։ Համապատասխան աշխատանքներ իրականացեց Լոռու մարզպետարանի հետ և համագործակցած այսօր ուրեմն մի քանի կառույցներ իր հետ աշխատում են. աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը, սատար հասարակական կազմակերպությունը, բժշկական սոցիալական փորձաքննական հանձնաժողովը, սոցիալական ծառայությունների տարածքային կենտրոնը և ուրեմն Լոռու մարզպետարանը։ Ինչ վերաբերում է բաշխման պարբերականությանը, ապա այն իրականացվում է մարդկանց խմբի ձևավորման և պահանջից ելնելով։ Եթե արդեն ձևավորված խումբ է լինում մարզում, ապա հստակ ստուգվում է պետական բազայով, որից հետո տեղում կատարվում են չափումներ և ուսումնասիրություններ, և պարագաները տրամադրվում են վերջիններից։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։
Սահմանամերձ Զորամուտ գյուղում 85 ընտանիք է բնակվում։ Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով ամբողջությամբ լուծվել է գյուղի խմելու ջրի հարցը։ Գյուղացիներն ակնկալում են նաև գազաֆիկացման խնդրի լուծում։ Մի քանի տարի առաջ գյուղից շատ ընտանիքներ տեղափոխվել են, հիմա վիճակը կայուն է, ավելանում է նաև երեխաների թիվը։ Զորամուտը նաև մշակույթի տան վերանորոգման խնդիր ունի։ Գյուղապետը, սակայն, կարծում է, որ ավելի նպատակահարմար է համայնքային կենտրոնի կառուցումը, քանի որ այդպես կլուծվի նաև գյուղապետարանի հարցը, որի շենքը վերանորոգման կարիք ունի։ Զորամուտում վերջին 2-3 տարվա ընթացքում ծնելության մակարդակը բարձրացել է, ավելացել է 3-4 երեխաներ ունեցող ընտանիքների թիվը։ Մանուկյանների ընտանիքում վերջերս համալրում է եղել, ընտանիքի 5-րդ երեխան է ծնվել։ Կարինե Մանուկյանի խոսքով գյուղի զարգացման հեռանկարի հույսով է, որ ավելանում են բազմազավակ ընտանիքները։ Երեխաները շատացել են, մանկապարտեզ չունենք, կարելի է շատացնել է պարկը, որտեղ որ կարելի է ճճորանները սարքել, շատ գիտեմ, հազար ու մի բան։ Բոլոր երեխեքս հենց զբաղ են, փոքրները, մանավանդ որ մանկապարտեզ դեռ չեն այցելում, չեն գնում։ Զորամուտում նախկինում շատ էին սահմանային խնդիրները, երկար ժամանակ այդ պատճառով առաջընթաց չէր գրանցվում անասնապահության ոլորտում, քանի որ դեպքեր էին գրանցվում, երբ սահմանն անցած հովիվները ձերբակալվում էին։ Հիմա վիճակը դրական իմաստով փոխվել է։ Եվ մենք լրջացանք մեր բնակիչները, որ արդեն ավելի լուրջ մոտեցան այդ սահմանային հարցերին, և արդեն ամեն մի հասարակ բանի համար չեն վազում այդ սահմանը, փորձեն անցնել, փորձեն հադել, և նաև վրացիները, վրացի սահմանապահները եւս ավելի մի քիչ ասեցի մատների արանքով նայել, այսինքն շատ այդպես կոնֆլիկտային իրավիճակներ չստեղծել մեր բնակչության հետ։ Այժմ անասնապահությունը զարգանում է, խնդիրը կաթի վերամշակման հարցն է, վաճառքի ցածր գինը։ Գյուղում չկա վերամշակող ձեռնարկություն, գալիս է մթերելու, բայց ինչպես ասում են, ամեն ամիս 10 դրամ, 20 դրամով իջեցնում է, եւ այսօրվա վիճակով կաթի մթերումը 100 դրամ է, որը ընդհանրապես չի գոհացնում գյուղացուն։ Մի 300 լիտր հասնել, 300 լիտր, քիչ 300 լիտր։ Եթե թող 500 լիտր տոսեմ, 50000 դրամ, 30000 դրամ, 50000 դրամ։ Ամսեկան։ Ապրես, հա, ամսեկան։ Պտամ դու գումար է, դա 300 լիտր գումար է, 100 դրամ է։ Դառնում է 30000 դրամ։ Ոնց կարաս ապրի մարդը 30000 դրամով։ Ոչ ես եմ աշխատում, ոչ գինս աշխատում։ Նախորդ տարի գյուղում նաև խոտի պակաս են ունեցել սահմանային խնդիրների պատճառով, միշտ չէ, որ հնարավոր է լինում ապահովել անասնակերը։ Կաթը 100 դրամ, մի բոժումաժ 250 դրամ, կես լիտրը, մի լիտր կաթը 100 դրամ։ Չնայած խնդիրներին, Զորամուտում լավատես են, նոր կառուցվող մաքսատան ու հիմնանորոգվող ճանապարհի հետ գյուղացիները մեծ հույսեր են կապում։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Մեծ Ավանում մշակութային կյանքը վերջին տարիներին ակտիվ է, եթե մի քանի տարի առաջ մշակույթի տունը ծառայում էր հիմնականում որպես հանդիսությունների սրահ, հիմա այստեղ մշակութային միջոցառումներ են կազմակերպվում, գործում են նաև խմբակներ։ Մեծ Ավանի մշակույթի կենտրոնը 6 տարի առաջ է վերանորոգվել, վերջին 2 տարում էլ համայնքի միջոցներով մշակույթի տան համար ձեռք են բերվել նստարաններ, վարակույրներ ու տեխնիկա։ Գարնանքամիներից սակայն նախորդ տարի շենքի տանիքը վնասվել է և վերանորոգման կարիք ունի։ Գյուղապետը նշում է, որ վերանորոգումը կսկսեն այն ժամանակ, երբ գյուղի արհեստավորները վերադառնան արտագնա աշխատանքից։ Աշխատողը այստեղ չկա, հենց մագապարտեզը կրիշը սկսեցին կդունը տրանսֆերել է վերանորոգել։ Ռոբերտ և Լարիսա Աբրահամյանների ջանքերով գյուղում երկար տարիներ գործում է Ալաշկերտ բարային համույթը։ Այստեղ նաև ներկայացումներ են բեմադրվում, գործում է Շահնազար թատերական ստուդիան։ Հիմա էլ նկարիր ինձ ներկայացումն է բեմադրվում։ Մենք թվում է բավականին հաջողվում է ստուդիան առաջ տանել։ Գյուղի պայմաններում առավել եւս։ Ոչ մի բանով չի զիջում, ուրիշ խմբակների կարող եմ այդպես ասել։ Թատերական խմբակ հաճախում են 7-ից բարձր տարբեր տարիքի երեխաներ։ Գյուղն արվեստին մոտ է կանգնած ու միջև ստուդիայի գործունեությունն էլ Մեծ Ավանում տեղի ուժերով ներկայացումներ են բեմադրվել։ Մշակույթի տան տնօրենը նշում է, որ նախկինում շենքը գրեթե չէր օգտագործվում, երբեմն ծառայում էր միայն որպես արարողությունների սրահ։ Վերջին տարիներին թեև գործում է որպես զուտ մշակույթային կենտրոն, սակայն շենքային բազմաթիվ խնդիրներով։ Շենքի կարևորագույն խնդիրը ջեռությունն է, խոնավությունը, տանիքը,
գոյուղին, այստեղ բավականին մեծ խնդիրներ ունենք, իսկ ջեռուցումը ամենակարևորն է, որովհետև այստեղ ձմեռը հնարավոր չի աշխատել։ Պարային խումբը ընդհանրապես շատ վատ պայմաններում է աշխատում։ 1982 թվականից մինչև հիմա Ալաշկերտ համույթում միայն ազգագրական պարեր են ուսուցանվում, ավանդույթներին հավատարիմ են մնում, երեխաներն էլ սիրով են հաճախում։ Մեր ազգային լուրկը, շալախոն, ժողովրդական շալախո պարերը, տարբեր ազգային բարեր։ Համույթը բեմական հագուստների խնդիր ունի, որը լուծելու համար ծնողների օգնությանն են դիմում։ Բարի խումն այժմ ունի մոտ 100 աշակերտ, թեև նրանց մի մասը փառատոնների ու մրցույթների մասնակցելու հնարավորություն չի ունենում ցուտ ֆինանսական խնդիրների պատճառով, իսկ ձեռբերված մրցանակները քիչ են։ Հիմա այն պայմանում ենք սա ֆինանս հետ կապված է։ Լինում են, ասենք, լավ երեխաներ, որ գալիս են բարին, լավ են պարում, բայց ֆինանսապես չունեն, որ ճանապարհաց ծախսը, այնտեղ մուտքա վճար կա, այնտեղ պարերի համար համաներ ունենք, այդ լրիվ հիմա սա ֆինանսավորման միջոց է, և դժվարանում ենք, արդեն լավ երեխաները չեն գնում պարելու, ստիպած կամ ընդհանրապես չեն գնում, կամ էլ ստիպած կիսում տանում ենք։ Մշակույթի տան շենքի տանիքի վերանորոգումից հետո մյուս կարևոր հարցը մնում է ջեռուցման ապահովումը։ Այդ հարցի լուծումն առայժմ գյուղապետարանի օրակարգում չէ։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր մեկ տեսաշարով։ Անտարաշեն համայնքին հատկացվող պետական դոտացիան այս տարի կազմել է 2.5 միլիոն դրամ, 1 միլիոն 200.000 դրամ էլ կազմում է սեփական եկամուտների հավաքագրման պլանային ցուցանիշը։ Գյուղացիների մի մասը բացակայում է գյուղից, իսկ բնակվողների շատ են դժվարությամբ վճարում հարկ ու տուրքերը։ Լինում են դեպքեր նաև, երբ հրաժարվում են։ Գործին չեն օգնում նաև բացատրական աշխատանքները։ Գյուղացիներն իրենց հոգսերն ու խնդիրներ ունեն ու չեն շտապում կատարել իրենց հարկային պարտավորությունները։ Գյուղապետ Ռաֆիկ Խառատյանը 1 տարի առաջ է ստանձնել գյուղապետի պաշտոնը և իր աշխատակազմի հետ միասին հատկապես ամսվա վերջին օրերին ծանրաբեռնված է աշխատում, քանի որ հարկ ու տուրքեր է հակագրում, որպեսզի կարողանա բյուջեով նախատեսված ծախսերը կատարել։ Գյուղապետի խոսքով համայնքային բյուջեն բավականացնում է միայն աշխատավարձի ֆոնդին։ Շինարարական կամ այլ աշխատանքներ համայնքային բյուջեով իրականացնել հնարավոր չի լինում։ Իմ բյուջեն շատ փոքր է, շատ։ Ես պետք է ամեն ամիս 100-110,000 դրամ հավաքագրում անեմ, որ կարենամ իմ ռոջիկը, իմ աշխատողների ռոջիկ տամ։ Մի կերպ այս այդ մանգալով, տեսակ, որ մանգալով մանեմ գալի գյուղի մեջին, որ հավաքագրում անեմ, որ ես ամիս գյուղը կարենամ իմ աշխատողներին գումար տամ։ Ի տարբերություն հարևան Անտարաշենի, Լերմոնտովոյում կարողանում են սեփական եկամուտների պլանային ցուցանիշներն ապահովել։ Բացի այդ, կարողանում են համայնքի ֆոնդային բյուջեն գումարներ տնտեսել, որով էլ շուրջ մեկ ամիս առաջ սկսել են մանկապարտեզի շենքի վերանորոգումը։ Ֆոնդային բյուջեի 10 միլիոն դրամով վերակառուցվում է գյուղի նախկին մանկապարտեզի շենքը։ Առայժմ նոր տանիք է կառուցվում, տեղադրվել են նաև լուսամուտները։ Ներքին հարդարման աշխատանքների համար գումարը չի բավականացնի։ Գյուղապետարանում ակնկալում են կառավարության աջակցությունը։ Նոր կառուցվող մանկապարտեզը կծառայի Լերմոնտովո և Անտարաշեն գյուղերի փոքրիկներին։ Նախատեսվում է, որ մանկապարտեզում կգործի 2 խումբ, կհաճախեն շուրջ 40 երեխաներ։ Մանկապարտեզը կունենա ինչպես ռուսական, այնպես էլ հայկական խմբեր։ Մինչև մանկապարտեզի շենքի շինարարական աշխատանքների մեկնարկը, ամբողջ տարածքն այդ ցանկապատվել է։ Նախատեսվում է նաև բակի բարեկարգում։ Սովետի պլուզմանից հետո մանկապարտեզ չեղավ, 91 թվականից սեփական աշխատանքը որ սկսել էր, արդեն մանկապարտեզը փակվեց։ Հա, ու վերջի 10 տարվա ընթացքը մեր գյուղը մենք նկատեցինք, որ շարժ կա, հա, ջահելները արդեն դուրս չեն գալիս գյուղից, որովհետև հարմարվել են, սեփական աշնորումից հողի վրա լավ աշխատում են, ու ջահելները վերջի 10 տարվա ընթացքը կարելի ասել, որ դուրս չեն գալիս։ Եթե մենք վերցնենք տոկոսային հարաբերության հայ ու մալականների հետ կապված, հայ ավելի շատ տա դուս գալիս, քանց թե մալականները։ Դրա համար մենք ավականու հետ մենք որոշեցինք, որ մանկապարտեզը պարտադիր պետք է գյուղի համար։ Մարգովի համայնքում մեկնարկել են ասֆալտապատման աշխատանքներ։ Նախատեսվում է ամբողջությամբ ասֆալտապատել 1.5 կիլոմետր գլխավոր ճանապարհ, որը տանում է դեպի գյուղի գերեզմաներ։ Մինչան ճանապարհը նախատեսվում է խճապատել։ Ասֆալտապատման աշխատանքները հնարավոր է դարձել իրականացնել բարեգործական հիմնադրամի հանգանակությունների շնորհիվ։ Ծրագրի իրականացման համար 10 միլիոն դրամ էլ ներդրել է գյուղապետարանը։ Մնացած գումարը հատկացնելու պատրաստակամություն է հայտնել Արմեն Սարուխանյանը։ Հանգանակությանը մասնակցում են ինչպես գյուղի բնակիչներ, այնպես էլ արտերկրում բնակվող մարգահովիտցիներ։ Համոզված են, որ լավ է ալելու։ Ասֆալտապատման աշխատանքները 1.5 կիլոմետրը մեկ ամսից ավարտին կհասցնենք։ Բարձր որակով։
Տաշիրի տարածաշրջանի մեծավանի առողջության կենտրոնը սպասարկում է 5300 բնակչի, որից 1100-ը 0-ից 18 տարեկաններ են։ Առողջության կենտրոնը սպասարկում է Մեծավան, նաև Հարակից, Աշոգ ու Պաղախպյուր գյուղերի բնակիչներին։ Առողջության կենտրոնը վերանորոգվել է 2006 թվականին։ Շենքային պայմանները թեև բավարար են, սակայն ունեն մասնագետների կարիք։ Այդ պատճառով էլ նախորդ տարի առողջության կենտրոնում դադարեց գործել մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքը, որտեղ տարեկան մինչև 40 ծնունդ էր արձանագրվում։ Այս ցուցանիշով բաժանմունքը պահելն անհնար էր, ասում է Մեծավանի առողջության կենտրոնի տնօրենը։ Առողջապահության համակարգում կատարվող բարեփոխումների, մասնավորապես ապահովագրության սոցպատետների ու այլ պարտադիր հետազոտությունների ծրագրերի շնորհիվ առողջության կենտրոն այցելուների թիվն ավելացել է, ապահոված է նաև բուսարքավորումներով, որոնց մի մասը սակայն արդեն արդիական չեն ու նորի ձեռքբերման անհրաժեշտություն կա։ Օրինակ ես կցանկանայի ունենալ գերծանային հետազոտության սարքավորում դիագնոստիկայի համար, շատ ենք ուղեգրում, դա եւ գումար է հիմնարկի համար եւ ազգաբնակության ավելի կմոտիկացնենք, կհեշտացնենք ազգաբնակության սպասարկումը եւ մեզ լավ կլինի եւ հիմնարկին լավ կլինի եւ ազգաբնակությանը։ Ստեփանավանի տարածաշրջանի Յաղդան համայնքում ճանապարհների բարեկարգումից հետո գյուղից կկատարվի աղբանություն, ասում է գյուղապետը։ Գյուղի համար կարևոր խնդիր է նաև մի քանի թաղամասերի գազիֆիկացումը։ Այս հարցում գյուղապետարանը դիմել է հայ-ռուս գազարտ ընկերությանը։ Պարզում է, այդ թաղամասերի գազիֆիկացման գումարը մեծ է, և գյուղապետարանը հնարավորություն չունի խնդրի լուծման համար։ Նախորդ տարի գյուղում գիշերային լուսավորության համակարգի անցկացվել, իսկ հունական համայնքի միջոցներով վերանորոգվել է հունական եկեղեցու տանիքը։ Եկեղեցին հունական եկեղեցի է, 17-րդ դարի կառուցված։ Եվ տանիքն արդեն փլման ենթակա էր, աջակցությունը եղավ այդ Անապայի հույն համայնքի կողմից, գումար հատկացրին, վերանորոգումը կատարեցինք մենք ինքնուրույն։ Եվ վերջում, Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարությունը սկսում է 2015 թվականի համար հաշտարարի որակավորման դասընթացները։ Հաշտարարի որակավորման դասընթացների համար կարող է դիմել 25 տարին լրացած գործունակային քաղաքացին, ով ստացել է բակալավրի, մագիստրոսի կամ դիպլոմավորված մասնագետի բարձրագույն կրթություն, չունի դատվածություն դիտավորությամբ կատարված հանցագործության համար։ Փաստաթղթերի ներկայացման վերջնական ժամկետն է 2015 թվականի հուլիսի 29-ը մինչև ժամը 16:00։ Հաշտարարի որակավորման դասընթացները սկսվելու են 2015 թվականի օգոստոսի 11-ից Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության շենքում, հասցե քաղաք Երևան, Հալաբյան 41A։ Լրացուցիչ տեղեկությունների համար զանգահարել 010-319-117 հեռախոսահամարով։ Առավել մանրամասներին կարող եք տեղեկանալ Լոռու մարզպետարանի կայքից, այցելելով Լոռի MTAESAM հասցե։ Եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդաշարի 2014-2015 եթերաշրջանի վերջին թողարկումներ։ Մաղթում ենք ձեզ հաճելի արձակուրդային օգոստոս, իսկ մենք կրկին կհանդիպենք մեկ ամիս անց սեպտեմբերի 7-ին։ Ցտեսություն և մինչ նոր հանդիպում։Կարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պարտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։